Շնորհակալություն Ալեքսանդրին համեց։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծագույն նախագահ, արգելի գործընկերներ, արգելի ինդիմադիր գործընկերներ։ Ես անկեղծ ասած չեմ հասկանում, թե ինչ եք փորձում այստեղ ապացուցել։ Անկեղծ եմ ասում, չեմ հասկանում։ Փորձում եք ապացուցել, որ երբ որ վարչատարածքային բաժանման մասին օրենքին քվյարկել եք, որտեղ Լեռնային Ղարաբաղի օրենքներով եւ սահմանադրությամբ սահմանված իրենց վարչատարածքային միավորները Հայաստանի ներպետական օրենսդրությամբ ճանաչել եք Ադրբեջանի Հանրապետության մաս, դուք դա նկատի չեք ունեցել։ Նոր բան է, էլի։ Քվյարկել ենք, ասել ենք, որ դա Ադրբեջանի Հանրապետությունը, բայց դա չենք նկատի ունեցել։ Կոնտեքստը ուրիշ է եղել։ Ֆանտաստիկա, կոնտեքստը ուրիշ է եղել, օրինակ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարումը, որ ստորագրել են, նաև դաշնակցական ներկայությամբ ու նաև հովանավորչության որոշակի բնականաբար քաղաքական, էդ էլ նկատի չունեցեմ, որ գրած է սևով սպիտակի վրա, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ, էդ որ ստորագրել են, վաղը միշտ ասելու են, չկասկածեք, մի վարքյան չկասկածեք, դա նկատի չի ունեցել, կոնտեքստը չեք հասկանում, արգելի գործընկերներ։ Ասում եք, սա հանցավոր, դավաճանական եւ այլն սահմանազատման գործընթացի մասին է խոսք։ Ժողովուրդ ջան, մենք ձեր շրջապերականից շատ լավ հասկացել ենք սահմանազատման մասին ձեր վերաբերմունքը։ Մեջը էլի սպիտակով, սևով սպիտակի վրա էլի գրած է. Սահմանազատումը երբեք չի կարող բխել Հայաստանի Հանրապետության շահերից։ Հաջորդ տողով կամ մի քանի տող ներքև գրած է, որ լավ կլինի, որ հնարավոր միության դեպքում Հայաստանը միանա Արցախի հետ, նկատի ունենալով, որ Հայաստանը մտնի կամ Ռուսաստանի կազմի մեջ, կամ Միութենական պետության կազմի մեջ։ Ձեր գործողությունների ես հորիզոնականը կամ ուղահայացը կամ չգիտեմ ես շեղը, ինչպես ուզում եք դա անվանեք, դա կարելի հասկանալիա բոլորի համար։ Հիմա այստեղ գալիս եք, ինչ որ հայրենասիրական ճառեր եք ասում, կոնտեքստներ եք փորձում բացատրել, մեկին գումարած մեկ հավասար է երկու տեսակի ճշմարտությունների մասին։ Դադարեցրեք էլի, խղճացեք մեզ էլ, մեր քաղաքացիներին էլ և առաջին հերթին ձեզ էլ, սիրելի գործընկեր։